Ուզում եմ սկսել པարզ ու տրամաբանական հարցերից։ Որտեղ էր հրաπαらくում Լացլինող Նազենի Հովանեսյանը պատերազմի 45 օրերի ընթացքում։ Որտեղ էր միտինգներին Նաիրա Զոհրաբյանին դրկած Լացլինող Արփինե Հովանեսյանը պատերազմի 45 օրերին։ Որտեղ էր Հրանտ Թոխատյանը այդ նույն օրերին։ Ինչու էր Լույիզա Ներսիսյանը պատերազմի դաշն օրերին Partiner ու Comedy Club-ներ կազմակերպում եւ հرجվում։ Որտեղ էր հայրենասիրություն երկող եւ միտինգի ժամանակ սկա ցող երկրում քահքած ծիծաղող Շուշան Պետրոսյանը որտեղ էր ցարուկյանը ինչու գնաց ցուսադրական նկարվեց ու փախավ ޒորքին մենակ թողնելով Վանեցյանը ինչու հանկարծակի վերջին օրերին հայտնվեց Սեյրան Օհանյանը եւ հաջորդ օրը կորցրինք Շուշին քանի դราม նվիրաբերեցին բանակին կամ համահայկական հիմնա դրամին վերա նշվածները քոչարյանը ունենալով միլիարդավոր դոլարներ որնի դեպ ապապական ժառանգություն չեր ստացել եւ բոլորըս գիտենք թե ինչպես է տիրացել այդ հարստ ության ծաղրեց Հայաստանին ու հայ ժողովրդին նվիրաբերելով իր նախաճаşı համար նախատեսված 10000 դոլարը։ Կարող էր դա էլ չնվիրաբերել, որտեղ էր ակտիվ ցուսարար Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող եւ նրա աթորը տenchացող Իշխան Սաղաթելյանը պատերազմի 45 օրերի ընդհացքում։ Որտեղ էր երրորդ ճանապար առաջարկող եւ Գրկին Փաշինյանի աթորը տenchացող Մարուկյանն ու Նրա լուսապայծառ թիմը պատերազմի 45 օրերի ընդհացքում։ Նրանք սпас սում էին։ Նրանք պատրաստվում էին, նրանք պլանավորում էին։ Իսկ որտեղ էր հասարակ ու հայրենասեր հայ ժողովուրդը։ Հայ ժողովուրդը մարտի դաշտում էր։ Մայրերը, քույրերն ու կանայք թիկունքում կամավորություն էին անում։ Պատերազմի մեծ սահմանին 2 միլիոն հայ ժողովուրդն ու 10 միլիոն սփյուર્કը, 90 միլիոնանից terroristական երյակի դեմ, հզոր ռազմատեխնիկա ունեցող ՆԱՏՕ-ի թվով երկրորդ, հզոր երկրոր, բանակն ունեցող Թուրքիայի դեմ։ Ես վստահ եմ, որ յուրաքանչյուրը ծեր վերջին 1000 դրամն է կնվիրաբերել verchin tak hakustnu tsatskotsnek sahman ugarkel yev satarek kangnel zinvorin minchev verchin ora vstahim vor yurakan churats skatselu lats ekegel amen nahatakvat zinvori hamar zinvornera zohvumein paterazmi voghch entatskum isk zohvat zinvorin hishetsin irents endimadir harchakatsnera paterazmi avartits heto karcest te ait voghch entatskum nranq lethargiakan khni mech'ein ver e nshvats banal hartsera inknin talisen bolor inchuneri pataskhana եվ այսօր երկիրը միտված փորձում են տանել քաոսի ամենաթողության քանի որ նրանց ղերնապատակը պարակտությունն է այլ ոչ ղերիներին ཕրկելը կորած ինվորներին գտնելը կամ զոհերի մահը սկալը իսկ ի՞նչ է կարծում ի՞նչ պատկեր կստանանք եթե նրանք ազատվեն Փաշինյանից կստանանք կորսված հայաստանի մոխրացող պատկեր գախտի ճամփան բռնած ժողովուրդ եւ սկաթացող երկրի վրա հราวառություն կազմակերպող եւ հաղթանակ տոնող դավադիրների հանդես որը կուղեկցվի վաստակավոր համադանների շողոքորդ կենացներով եւ երկերով 17 կուսակցությունները մինչ օրս իրենց երազած վարչապետի թեկնածուի անունն անգամ չեն ասում քանի որ նրանցի յյուրաքանչյուրը իրեն է տեսնում այդ աթորին ստացվում է որ ունենք 17 վարչապետի թեկնածու վերը նշված խմբակը պահանջում է այն վարչապետի հրաժարականը ում ինքը չի ընտրել ում առհասարակ իրենցից ոչ ոք չի ընտրել վարչապետի հրաժարական իրավունք ունի պահանջել հայ զինվորը ով մահվան ու կյանքի առանքում արիվել տվել սահմանին իսկ նա վստահ ասում է որ վարչապետը ֆրկել է 30000-ից 30 ավել հայ զինվորի կանքը եւ նա իր սատարունն է հայտնում վարչապետին վարչապետի հրաժարականը իրավունք ունի պահանջել իրեն ընտրած իր հետ հեղափոխություն իրականացրած եւ երկիրը բռնապետությունից ազատացայ ժողովուրդը իսկ ժողովուրդը շարունակում է սատարել վարչապետին վարչապետը անսխալական չէ վարչապետը ժառանգություն է ստացել քանդված բսկտված խարխլված ու կորումպացված երկիր եւ այդ երկիրը ուշքի ^{**} բերելու համար տարիներ են հարկավոր։ Իսկ Թավիշը փոշեր դարձել հայ ժողովրդի կողքorthին եւ գุลչեր գնում։ Ստացվում է, որ ամենամեծ սխալը հենց ինքը Թավիշի կենթանի արկայությունն էր։ Մենք հայերս տեսել ենք ցեղասպանություն, երկրաշարժ։ Մի քանի արցախյան ապատերազ մարտի 1-ու հոկտեմբերի 27 տեսել ու հաղթահարել ենք, տեսել ու պայքարել ենք, տեսել ու ողջ ենք մնացել։ Հետևաբար մենք հայերս այդքան արհավիրք հաղթահարելով ու վերջին ապատերազ ըստ հավը տեսնելով երբեք թույլ չենք տա հին ու անցյալ դարձած իշխանությունների վերադարձը հայերենիկը որը գնահատվեց իր մարգարեների մեջ հաստանակից պարտության մեկնար մենք նույնիսկ մեր հաստանակը վերածեցին պարտության անկանք մեր երազների ու անհնարինի հետևից գործնելով այն հնարավորը որը կարող ենք ստանալ բիբիซี հետ հարցազրույցում ասել է լևոն թեր պետրոսյանը արտակին հարցերի խորթական ժիրայեր լիպարիդյան Գիրա այդ լիբարիտյանի խոսքը հնչում է որպես ինքնախոստովանություն, թեև մարգարեական դերասանության համոզումով։ Այն իմաստով, որ դեռ 4-րդ դար առաջ ասում էին։ Պետք է գնալ փոխզիջման, հաննել տարածքները եւ պայմանավորվել Արցախի միջանկյալ կարգավիճակի շուրջ, քանի որ աշխարը ավելի մեծ դուլջիտա։ Հիմա ստացվում է, որ լիբարիտյանը ու նրա խորթարու առաջին նախագահը ճիշտ էին, ճիշտ լեզողները սխալ։ Աստայդ են։ Որն է այստեղ դիվանագիտի պալիտյանի ակամա խոստովանությունը այն որ մարկարեանալով ապագայի համար կամ գուցե զբաղված լինելով այդ մարկարեացումով ուշադրությունից դուրս է մնացել այն որ հաղթանակը սկսել է հանձնել կամ պարտության վերածվել հենց քարոր դար առաջ բանացային գործընթացի հայաստանյան պատասխանատուները կամաթեակամա այդ գործընթացի ողնընթացի վեր անցել են ադրբեջանական իրավունքի հաստատագրման հայկական իրավունքի Այսինքն պատերազմի հաղթող կողմի իրավունքի հարցը ցողնելով արկավ։ Ռազմական հարցությունում հաղթող սուբյեկտը դիվանագիտական հարցiune մտել պարտվող կողմի առաջ հաղթանակի մեխքը քավելու հաստատակամությանը։ Հետևաբար, երբ Ժիրայ և Լիպարիցյանը ասում են, թե մենք նույնիսկ մեր հաղթանակը վերածեցին պարտության, այդ գործընթացը սկսել է հենց մարգարեության զուգահեռ։ Այս դեպքում սակայն ոչ մարգարները իրենց հայրենիքում ճգնահատվելը հայերենից նա է գսել չգնահատվել մարգարեների շրջանում ամենայն դեպքում իր ռազմական քաղաքական նշանակության եւ արժեքին ոչ հարիր պատճառությամբ հետո իհարկե գործը շարունակել են մյուս նախագահները ընդ որում հետս հետե հետ շարունակելը արդեն դարձել է շատ դժվար գրեթե անհնար դատելով այս օրերի փոխադարձված այդումներից անշուշտ իմաց չկա հետին թող դիտարկել այն որինչ արդեն անցել է եւ հասել է ցաներ հանգրվանի ի վերջո հեշտ է դիտարկվել իրավիճակը 30-ամյա հեռվից։ Միևնույն ժամանակ հեշտ է խոսալ պատմության առաջ պատասխանատվությունից։ Բավոր ասում ենք բանաձևով, այն որ աշխարհակաղակական իրավիճակը Կովկասում եւ Մերձավոր Արևելքում 2020 թվականին արմատապես այլ է, քան 1994-ին էր։ Տեսանելի է ոչ միայն անզեն աճկով։ Պատերազմը դրա ոչ թե հայկական փողզիջման պատրաստ լինելու, չլինելու հետևանք է, է։ Դա կարելի է չտեսնելու տալ բայց անհնարը չտեսնեն։ Դա անշուշտ չի նշանակում, որ Հայաստանը դիվանագիտությունից եւ քաղաքականությունից կախված չէ ոչինչ։ Մյուս կողմից դա նշանակում է, որ Հայաստանը ունել է իրենից կախված ամեն ինչ, վստահաբար ոչ։ Եթե աներ կլիներ այլ opatեր, հնարավոր կլիներ ուսափել պատերազմից, այլ պատեր կլիներ հաստատված։ Թեև դժվար է ասել, պատերազմով թե առանց պատերազմի ինչ են պարանակորվել Մոսկվան ու Անկարան ահաբեկիչների հարցում, որ յենթակա չէ հանրայնացման։ Այդ, այդ աշխատանքը յուրաքանչյուր քայլի հանրային մեկնաբանություն չի ենթադրում, բայց այն տարվում է եւ գտնվում է մեր ռազմական մասնագետների աշխատության կենտրոնում։ Այդպես է արձանգել Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ խոսնակ Զախարովան նախորդ, նախորդ շփաթավերջին ճեպազրույցի ընթացքում հնչած հարցին, որ վերաբերել է Սիրիայից Արցախյան գոտի զինալների տեղափոխումը շարունակելու Թուրքիայի գործողություններին Հ հրաապարակվում են տեղեկություններ, որ Անկարան շարունակում է զինալների տեղափոխումը վերաբնակների անվան տակ։ Միաժամանակ տեղեկություններ կան, որ Թուրքիան տեղափոխում է այն զինալների ընտանիքերին, որոնց վերել է Արցախի դեմ կռվելու։ Այս տեղեկությունների այդ կոնտինգենտը իր ընտանիքերով կտնակվի Իրանի սահմանակից Արցախի հարավային շրջաններում, որոնց Թուրքիայի եւ Իսրայելի աջակցությամ գրավել է Ադրբեջանը։ Զախարովան <Zaharván> հայտնում է, թե ոչ բոլոր քայլերն են ենթակա են հանրայնացման։ Հանրային մակարդակում ապերազմից իվեր Ռուսաստանը միայն մտահոգություն է հայտում փաստի կապակցությամբ, իհարկե նշելով, որ դիտաբետում է ստույգ տեղեկությունների։ Միաժամանակ Ռուսաստանը հարվածներ է հասցնում Սիրիայում մերձ թուրքական զինյալ խմբավորումների ճամբարների բայց առաջին հայացքից պատជիջ թվացող այդ գործողությունները կարող են ունենալ նաև հակառակ էֆեկտ։ Ին իմաստով, որ Թուրքիային ավելի հեշտ կլինի համոզել այդ ցինյալ խմբավորումների անդամներին տեղափոխվել Կովկաս։ Աստայդեմ հարցը այն է, թե արդյոք Մոսկվան ի վիճակի է լինելու հարված հասցնել Կովկաս տեղափոխված ցինյալներին, այն որ Զախարովան նշում է, թե ոչ բոլոր կայլերն են մենթակա հանդրենացման, թերևս վկայում է, որ Մոսկվան այդպիսի կայլերի առանձինապես մեծ ընդրացում Կանտերևս ավանդական դարձած պայմանավորվածությունն է Անկարայի հետ։ Հնարավոր է, որ խոսքը փատեթի մասին է, որը ելել է նոեմբերի 9-ի համաձայնագրից, որเปզի Անկարան՝ դա իր հավանությունը։ Այդ համաձայնագրով Ռուսաստանը լուծել է Արցախում ռազմական ներկայության հարց։ Ընդ որում, առանցքայինը Բաքվի истоրագրությամբ ներկայության հարց։ Միաժամանակ այդ ներկայությունը չեր կարող Ամուրլինեն։ Եթե խաղապահ առաքելությունը որովևէ կերպ խցկվեր անկար, հասկանալի է որ այս դեպքում հազի թե օրինակ Ստեփանակերտի բնակիչները սրտաբաձ դիմավորեին ռուս խաղապահներին եւ դեպրոսների բացման արողությամն են շնորհակալություն հայտնելին ռուսաստանին եւ պուտինին։ Իսկ դա Մոսկվայի համար Արցախում ռազմական ներկայության հերանեկարի կարևոր հանգամանք է։ Աստայդեմ առանցքային էր Թուրքիային ցույլ չտալ խցկվել պահել հնարավորինս հերու Երթողնել առավելապես տեխնիկական դերակատարում։ Անկարայի համար էլ դերևս էական չի եղել դիմադրելը։ Հատկապես, եթե դրան դիմաց հնարավոր է, ստացել է Ռուսաստանի լոյալությունը, զինյալների եւ ընդհանրապես Իրանի հյուսիսային սահմանին դեմոգրաֆիական, սեփական ապատկերի ձևավորման գործում։ Իսկ այդտեղ Անկարայի համար կան սկզբունքային խնդիրներ։ Մասնավորապես Անկարան Ադրբեջանում ունի ռազմակայական գերազդեցություն։ Սակայն ցյունի թերևս կարևոր մի հանգամանք՝ արաբել եւս մահմեդականության տեսանկյունից հանրային հենարան։ Այդ հարցը սուննի մահմեդականության Թուրքիայի համար շիա Ադրբեջանի առումով բավականին զգայուն է։ Թուրքերը ըստ ամենայնիի արաբել կարևոր են համարում Մոսկվայի լոյալությունը ստանալ շիա Ադրբեջանում դեմոգրաֆիական սուննի ներդրումների համար, դրանով միաժամանակ նաեւ սունյական շերտ ձևավորելով Իրանի հյուսիսային սահմանին։ Իր հերթին Մոսկվան այդ պիսով կարող է ստանալ առից Հայաստանի հարավում եւս ռազմական ներկայություն օնլայնելու համար Ադրբեջանի հետ սահմանի մարտահրավերների հարցում հայկական կողմին աջակցության հիմնավորումով ու. Մոսկվան ունի համայնանացնելու յենթակայալեր, որովհետեւ համայնանացումը ավելոր խնդիր է լինելու փոխադարձ պայմանավորվածությունների համար։ Նրանց շարքում թերևս գրինի այն, որ Թուրքիան երաշխավորի զինյալների հերավորություն Ռուսաստանի դաշնության հարավային սահմանից։ Զախարովանը Սերևույթին նկատի ունի հենց դա, ասելով, որ հartsը ռազմական մասնագետների վերահսկողության դաշտում է, ալկեր պաշտած զինյալների շարժի վերահսկողության։ Համենայն դեպքում հատկանշականը, որ նոեմբերի 9-ի ց հետո Ռուսաստանը չի բացառայում նրանց հերաշման անհրաժեշտությունը։ Այս պայմանի տարակուսելի բացակայությունը նկատել էր անգամ Ֆրանսիայի ԱԳՆ-ն, Ագնաֆելով, ռուս-սուրբական ոլովը գախնի պայմանավորվածության մասին։ Մյուս կողմից նախորդին ԱՊԿ խվը առիթով Ռուսաստանի իշխանության նախագահ Պուտինը ակնարկել է գազագերբության հակաահաբեկչական միասնական ստանդարտների մասին։